Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսի եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Լույս տեսերը հայրենիք բաստունական ամսաթերթի 14-րդ թիվը։ Հայաստանի Հանրապետությունը Արցախին գումար պիտի դրամատրե զինթոշակառուներու քնակարանային խնդիրները լուծելու համար։ Ջավախքի գորգյուղի մեջ Սուրբ Կիպրիանոս անունով մադուր կբացվի։ Արցախի Տաշուշեն համայնքը գահավակնի թարնալու զբոսաշրջային կետրոն։ Սուրյական բանակը կրոհե կրոային ներուցիրկերը Իդլիբի հարավային շրջանին։ Հայաստանը ռազմավարական թիրքը սպաղեցնե մեր օրերու համաշխարհային Քարդեսին վրա։ KCW Today-ի անդրադարձը արգրավերեն գիլիկ ու հայկական թակավորության ժամանակաշրջանի մանրաթրամներ։ Հայրենիք Արևմտյան Հայաստանի Հանրապետության բաստոնաթերթ 14 օգոստոս 2019-ին թիվ 14 լույս տեսավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության բաստոնական ամսաթերթը։ Բաստոնաթերթը բարբերաբար պիտի հրադարակվի ամեն ամսու սկիզբ արևմտահայերենով։ Մոտաբակային լույս պիտի տեսնեն նաև թրքերեն և անգլերեն տարբերակները։ Հետադարձ կապի համար կրեցեք հետևյալ հասցեով։ Հայաստանի Կառավարության Արցախին շուրջ 2.9 միլիարդ դրամ աջակցություն պիտի դրամատրե պաշտպանության բանակի զինթոշակառուներու բնակարանային խնդիրները լուծելու համար։ Այսօր մասին Facebook-ի երեչի քրարումը կատարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ուրախ եմ տեղեկացնելու, որ Հայաստանի Կառավարությունը Արցախին շուրջ 2.9 միլիարդ դրամ աջակցություն պիտի դրամատրե պաշտպանության բանակի զինթոշակառուներու բնակարանային խնդիրները լուծելու համար։ Ինչպես որ հայտարարել էի, օգոստոսի 5-ին Ստեփանագերդի մեջ ունեցած ելույթիս մեջ, մինչև 2023 թվականը մտադիր ենք լուծելու նաև պաշտպանության բանակի զինծառայողներու բնակարանային խնդիրները, քրեր է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Օգոստոսի 17-ին ժամը 11:30-ին Ախալքալաքի շրջանի Գորոխքյուղին մեջ տեղի պիտի ունենա նորակառույց մադուրի օրնության գարկը։ Այն տեղի պիտի ունենա Սամցխե Ջաբախքի և Ձալգայի ընդհանուր առաջնորդական փոխանորդ հոգեշնոր մակաղավարտաբետ Ամիրյանի հանդիսապետությամբ։ Գորոխքյուղի Սուրբ Կիպրիանոս անունով մադուրը կառուցել է Միհրան Ղանդիլյանի փայերարությամբ։ Արարողության ավարտին պիտի լամադաղի օրնություն և հյուրասիրություն։ Բոլոր փապակողներուն կհրավիրենք ներկա գտնվելու մադուրի օրնության արարողության։ Ասկերանի շրջանի Տաշուշեն համայնքը գահավակնի թարնալու զբոսաշրջային վայր, ինչպես մեր հայրենագիտներու, այնպես էլ օդար երկրացիներու համար։ Այսօր մասին Արցախ պրեսի թղթակիցի հետ իր զրույցինը ասել է Տաշուշեն համայնքի ղեկավար Ռուդիկ Ասլանյանը։ Անոր խոսքով, համայնքի տարածքին տեղադրված 50 մետր բարձրությամբ լուսադուխաճը տեսնելու համար շատերը գայցել են համայնք։ Վերջին տարիներուն նկատելի է այցելուներու զգալի աճը, ինչը ողջունելի է։ Հովանավորչական միջոցներով վերջերս վերանորոգվել է գյուղի եկեղեցին, որը ևս հետաքրքրություն առաջացնում է մարդկանց մոտ։ Թեև գյուղը փոքր է և ունի 137 բնակիչ, սակայն արդահոսք քրեթե չկա։ Տաշուշենը հարագից է Ստեփանագերդին, և ճիշտ այդ պատճառով այլ բնակիչները մշտապես կմնան իրենց գյուղին մեջ, ավելացուցել է Ասլանյանը։ Սուրյական բանակը շարունակել է հարաճանալ Իդլիբի հարավարևմտյան հատվածեն ներս ետմղելով քրոհայիններու խոշոր քրոհը նահանգի հարավային միջանցքի տարածքին։ Այսօր մասին կհայտնի Ալմաստար Նյուզ լրատվական գործակալությունը։ Այժմ կառավարական ուժերը կգտնվին Ալլադամնա քյուղեն 2 կիլոմետր հեռավորության վրա։ Սիրիո Հիսուս արևմուտքին գտնվող այս տարածքը ավելի քան 7 տարի է վեր գվերասկվեր քրոհայիններու կողմը։ Կառավարական ուժերը այժմ սկսերեն անորազդակրումը։ Միևնույն ժամանակ կառավարական ուժերը քրոհել սկսել են Իդլիբ նահանգի հարավային միջանցքի տարածքին։ Ներկայիս սուրյական բանակը քրոհե Թալթալի փլուրը, որպեսզի կարողանա դիրել շրջանի գլխավոր մարդավարական թիրքին։ Ըստ հաղորդումներու, սուրյական ուժերուն հաջողել է գտրել հակառակորդի մատակարարման քիձերը, ինչպես նաև ոչնչացնել քանի մհրթիրային գայաններ, զորոնք զինյալները կօգտագործեին խաղաղ բնակավայրերը քնթագործելու համար։ Պատմական քաղաքացիություն, կարևորություն և հնագույն մշակույթ ունեցող Հայաստանը մեր օրերու համաշխարհային Քարդեսին վրա ռազմավարական թիրքը սպաղեցեն է։ Արմենպրեսի փոխանցման այսօր մասին կգրե բրիտանական հայտնի Kensington Chelsea and Westminster Today ամսակիրը, որը օգոստոսյան համարը լույս տեսել է հայոց թռչնադար Այբուբենի նկարը պատկերող շաբիկով։ Ամսակիրը ստվարաձավալ հոդվածներ նվիրել է Հայաստանին, անդրադառնալով մեր երկրի պատմության, հավատքին, զբոսաշրջության ու մշակույթին։ Անդրադառնալով հայոց պատմության, KCW Today-ի գնահատել Հայաստանը առաջիններ, որ 301 թվականին ընդունեց քրիստոնեությունը որպես պետական գրոն, ունենալով նման հարուստ կրոնական և մշակութային պատմություն, բադական չէ, որ ողջ աշխարհի հայերը այսօր էլ կշարունակեն քրիստոնեական ավանդույթները և ամուր կբահեն իրենց հավատքը, գնահատի ամսակիրը։ Հեղինակները հատուկ անդրադարձ կատարած են հայերու թեմ իրակորձված ցեղասպանության, նշելով, որ հայերը Օսմանյան գայսրության են ներծրակրովված կերպով գոտորածի ենթարկվեցան իշխանություններու կողմը։
Գոստանդու Բոլչով ոստիկանությունը կորձողություն մի իրականացու ծեր է, որու ընթացքին արգրավեր է հնակույն և միջնաթարգյան 912 մանրաթրամ, նաև մանրաթրամ ծուլելու գաղաբարները։ Անոտ շարկին եղեր են գիրիկյո հայկական թակավորության, հելենիստական և պյուզանտական ժամանակաշրջանի մանրաթրամներ։ Գործողությունը իրականացվեր Ստամբուլի, Էսենլեր, Ֆաթի և Հայաշատ Շիշլի թաղամասները ներս։ Այդ գործողության շրջանակներում մեջ կարանավորվեր է 5 անձ։ Այսօրվա համար նախադեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզիկը ներկայացնենք ագունկ ույքոք աղբար ուրֆանե ստեղծագործությունը։Հաղորդակցական ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն, մնացեք խաղաղությամբ։